love. Yevai space. Med Hirashali, Meshat Khelatsi, Meshat Kreativni, Iskandar Khasanova, Mes Tultavets, Mevas Mekankam, Zeroids, Shat Lav Met Ujerov, Patrastvats, of Kovker Patrastvats, of Kerchek Okneng, Noritsk Senk Mer Es Hammer, Hammer Binara. Ureman Aspejord. Ինչ է իրանց ներկայացնում բինարը։ Սա պրոյեկտ է, որտեղ որ կան տարբեր տեսակի ավանդներ, կան տարբեր տեսակի եկամուտներ, այստեղ կարող են յուրաքանչյուրը մեզանից, հա, գտնվելու ժամանակ կարող է եւ пассив աշխատել, կարող է եւ թիմով աշխատել, ովքեր չեն իմանում թիմային աշխատանքը, կմտնեն, կտեղավորվեն, հա, այսպես ասեմ, ու կսկսենք միահամուռ աշխատանքը բոլորին բացատրելով, սովորացնելով։ Ինչ է իրանից ներկայացնում բինարը։ Բինարը ունի պարտադիր գրանցվելու դեպքում ձեզանից յուրաքանչյուրը պետք է սկսի ստեղծել իրեն երկու ոտքը, երկու թևը, նայած որտեղ ոնց են ասում, աջ եւ ձախ։ Ուրեմն կան տարբեր պակետներ, հիմի ես միացնեմ մեր PDF-ը, հա, որին, որ դուք ձեզ ավելի պարզ լինի, ավելի նայենք ու միասին ուսումնասիրենք, հա։ Ուրեմն, ոտ հիմի մեր չեմ կարողանում, ամեն դեպքում ռուսերենը մեկու մեջ ամենում է։ Շատ լավ, ուրեմն բինարը իրանից ներկայացնում է 4 պակետ, հա, այս անգամվանը, անցած անգամվան ուրիշ էր, հիմի մենք վերանայում ենք մեզ այն, ինչ որ տվել են, ունենք ստանդարտ, հա, 0.8%-ով, տոկոսադրույքով, 220,100 դոլարից մինչև 5,000 դոլար, ինչ է նշանակում ստանդարտ պակետը, այսինքն ձեզան յուրաքանչյուրը, անկախ նրանից ունի թիմ և թե չէ չունի, տեղավորվում է, գնում է պակետ, հա, իրա ուժերի չափով։ Այսինքն 100 դոլարից սկսվող պակետները մեզ տալու են եկամուտ 0.8% 220 օր։ Պրեմիում պակետը տալիս է 0.9% 250 օր, 5001 դոլարը լրանալուց, 5000-ը լրացավ, 5001-ից սկսվում է պրեմիում պակետը։ Սա ավտոմատացված է, բայց եւ այնպես հիմի մենք մենակ նայում ենք առանձին-առանձին, որպես ասենք ավանդներ։ Պրեմիումը 0.9%, 250 օր, 5,000 դոլարից մինչև 20,000 դոլար։ Լյուքսը 0.95% ադրույքով 280 օր, 20,000 դոլարից մինչև 40,000 դոլար։ Եվ վերջապես մաքսիմումը, որը տալիս է 1% ադրույք 310 օր, 40,001 դոլարից բարձր։ Այսքանը բար, ես չեմ ուզում ձեզ շատ հիմի թվայինը բացատրեմ, եկեք սենց մենք նայենք ընդհանուր, հա, հետո մենք առանձին-առանձին, որովհետև յուրաքանչյուրը կընտրի իրան համեմատ պակետ, իրեն ինչը որ դուր կգա, որի ոչ, որի մեջ որ ինքը կտեղավորվի, որի մեջ կարա ինքը իրան հարմար կոմֆորտը զգա, ու տեղից կսկսենք աշխատելը։ Անցանք առաջ։ Ուրեմն լինքը վերցնում ենք, գրանցվում ենք, ի նկատի ասեմ, որ հիմի սա մի քիչ ներքևում է մնում, բայց ես սկզբից կսեմ, ովքեր որ կան հին բինարում, գրանցվում են իրենց հին mail-ով, իրենց հին login-ով, որպիսի ռանգեր ունենալու դեպքում, հա, միանգամից այն հին բինարից տեղափոխվում է նոր բինար։ Ներդրումները կատարում ենք Vec-ով կամ Raido-ով։ Գումարը դուրս ենք բերում, մենք ներդրեցինք Vec Raido, հա, մեր կաբինետում միանգամից մեր ավանդը ցույց է տալիս դոլարային էկվիվալենտով, եւ ամեն օրվա դախոդը նույնպես մենք տեսնելու ենք դոլարային էկվիվալենտով, գումարը դուրս ենք անում կամ Vec-ով կամ Raido-ով, այսինքն մենք ունենք մանետա, որի միջոցով մենք գնելով մանետան ներդրում ենք անում, դա մեզ տալիս է եկամուտ, մենք այդ եկամուտը նորից վեր ենք ածում ավելի շատ մանետայի ու դուրս ենք անում, կլինի դա Raido թե Vec,
նայած ումը ոնց հարմար կլինի։ Ուրեմն եթե մենք որոշել ենք արդեն, հա, ստանդարտնա կամ պրեմիումնա կամ լյուքսնա, տեղավորվեցինք, հրավիրեցինք, գրանցեցինք մեր պարտնյորներին, չէ որ պարտնյորից մենք ունենք եկամուտ, չէ, իրանց ստացած եկամուտից, կամ դաժե եթե մարդը ինքը պասիվ աշխատող է, հա, ուղղակի մտել է, որ ինքը իր 0.8%-ը ստանա, ավելացնի սարքի 0.10%, 9%, ոյ 0.1%, 9%, նո հերթականությամբ իհարկե կներեք, մենք ունենք միջոց ավելացնելու 30%-ից բարձր, 30%-ից ցածր չենք կարա, հա, վերաներ դնենք, այլ 30% դա մինիմալը, կարող եք եւ ավելին անեք, բայց ոչ պակաս 30%-ից, հա, ու սենց շարունակ, ասենք դուք դի կպատկերացնեք, սա ինչ որ հիմա ասում եմ, երևի մի քիչ ձեզ ավելի պարզ չլինի, երբ որ դուք ունենաք կաբինետը, երբ որ ներդրումը կանեք, արդեն պարզ կլինի, հա, որ սկսում է միանգամից համացանցը աշխատելը, դուք միանգամից ձեր կաբինետում կտեսնեք գումարը ոնց է իրան ինքը իր բանով ավելանում, ավելացածը նորից ներդնում եք իմիջայլոց, այստեղ ուրիշ ձև է, ոչ թե profit bot-ի նման, profit bot-ում գնում են յուրաքանչյուրը առանձին առանձին որպես դեպոզիտ, հա, այստեղ ձեր աշխատած պարտնյոր սկիները, բինարնի բոնուսները, երբ որ կգան ձեր կաբինետ, դուք կարող եք միանգամից ավելացնել այն դեպոզիտին, որը որ դուք ունեք, ոչ թե դա առանձին դեպոզիտ է դառնում, դա դառնում է այդ դեպոզիտի ավելացում ուղղակի, անցնենք առաջ, ու իմիջայլոց շատ արագ է ինքը սկսում աճել, ես ինքս չհասկացա ոնց ես $250-ից մի 2-3 շաբաթում հասա $7,000, ամեն ինչը մեր ձեռքերում է, անցանք առաջ, բինարնի բոնուսը, ինչ է նշանակում բինարնի բոնուս, ոնց որ ասեցի, հա, երկու ճուղ, երկու թև ու ձախ եւ աջ հրավիրեցիք, հրավիրվածը նույնպես ներդրում արեց, գնեց լիցենզիա, այսինքն եթե դուք ուզում եք ստանալ բինարնի բոնուսը, ճիշտ սկսեմ, հա, ես առաջ անցա մի քիչ, դուք ներդրում արեցիք, անպայման պետք է գնեք լիցենզիա, որպեսզի կոպիտ ասեմ, ձեր ձեռքերը հասնի ներքև ու ստանաք բինարային բոնուսը, այսինքն 10%-ը այս ճյուղերից, իրանք միշտ տարբերություն են տալի, երբեմիցե ելնում է, որ կարող է, ես իմ տենց թվեր չեմ տեսել, որ մի հավասար լինին, միշտ տարբերությունը կա, միշտ, այսինքն սա գալիս է սփոսերսկի գիծը, հա, մենք էլ այս կողմից ենք, մենք ունենք երկու ոտք ու տարբերության 10%-ը մենք ամեն օր կարող ենք ստանալ, ինչ է նշանակում, ոչ թե պարտադրված է ամեն օր, այլ այսօր մենք ինչ որ մեկին հրավիրեցինք, հա, մարդը, նո, մեկավ մեր հետ աշխատելու, վաղը հրավիրեցինք եւ իրանց այդ իրանց ներդրումի դեպքում, չէ որ այս ոդքում արդեն գումարը ավելանում ու նորից տարբերություն է տալի, ու սենց յուրաքանչյուրը, մեզանից յուրաքանչյուրը, ով հրավիրեց, այս գումարը փոփոխվում է, ընդհատ աճում, աճում, աճում է, ու դրանից մենք բոլորս կարանք ստանանք բինար, շատ հետաքրքիր է ժողովուրդ, ու շատ եկամտաբեր, շատ, շատ, ուղղակի ես հիմիսա որպես մեզ տված մարքեթինգը կբացատրեմ, հետո մենք կարանք դաժե նույնիսկ գծագրելով, հա, ձեր հետ յուրաքանչյուրի հետ աշխատենք, բացատրենք, ուրեմն անպայման պետք է լինի դեպոզիտ, անպայման պետք է լինի լիցենզիա, որպեսզի մենք կարողանանք ստանանք 10%-ը, ու մինիմում երկու անձնական հրավիրված, յուրաքանչյուրը $500-ից սկսած, մի վախեցեք այս թվերի ժողովուրդ, մի վախեցեք, որովհետև սրանք այդքան մեծ թվեր չեն, այս կաբինետի համեմատը, ինքը որ դուք հետո կտեսնեք ընթացքում ինչքան գումարներ ատեղ այդ երկու ճյուղի վերևում երևում է, հա, ստեղ ինչքան է ձախթևի վրա, աջթևի վրա ինչքան է, դա բոլորի աշխատանքն է միահամուր, եւ անպայման հիշեցինք, չէ, տեղը գրանցվեցինք, ներդրումն արեցինք
լիցենզիա գնացինք, պարտադիր չի միանգամից մեծ լիցենզիա, կարող են գնել փուճուր, ու հետո քիչ-քիչ ավելացնել, բայց եւ այնպես, որ որպեսի երկու անգամ կրկնակի ավելի թանկ դուրս չգա, մենք կարող ենք միանգամից մտածված գեղեցիկ քայլեր անենք, գեղեցիկ ձևով մտնենք եւ գեղեցիկ ձևով փող աշխատենք։ Ուրեմն լիցենզիայի տարբեր տեսակներ են, հա, ուրեմն ամենապուճուրը $50 է, հա, լիցենզիաները գնվելու են ռայերով, ամենապուճուրը $50 լիցենզիան է, որը մեզ թույլ է տալիս աշխատել մինչև 3x, ինչը կոչվում 3x-ը, ոնց բացատրեմ ձեզ։ Եթե մենք ներդնում ենք անում $100, հա, ուրեմն մենք հնարավորություն ունենք աշխատելու $300 լիցենզիա ունենալու դեպքում։ Եթե մենք վերցնում ենք երկրորդ լիցենզիան $300, մենք կարող ենք աշխատել 3.5x, այսինքն մեր գումարը կարագրկնապատկվի 3.5 անգամ։ Լիցենզիան համար 3-ը, $1000-անոց լիցենզիա, որը մեզ կտա 4x։ Դուք մի բան պատկերացրեք, լավ, վերջացնեմ նոր, լիցենզիա համար 4-ը $300-ից մեզ տալիս է 5x։ Մի բան պատկերացրեք, որ աշխատում են բոլորը, աշխատում են բոլորի կաբինետները, չէ, ու մենք փաստորեն մեր գումարը անթատ աճում է, ու մեզ այդ լիցենզիան պետք է, որպեսի մեր x ֆակտորը 3-ը, 3.5-ը, 4-ը, հա, չաշխատի, որ մենք կարողանանք մեր եկամուտը ավելի մեծացնենք, ու դրա դեպքում մենք անպայման անընդհատ հետևում ենք այդ x3-ին, x4-ին, x5-ին, անընդհատ ավելացնում ենք մեր պակետը, մեր ներդրումը, ոնց որ profit boot-ում, ձեզանից շատերը արդեն մոտավորապես հասկացել են, գրեթե շատ լավ են հասկացել, հա, այդ x-ի պահը։ Ուրեմն դեպոզիտի տևողությունը 200 օր գրացման պահից, հա, բինարային բոնուսը նույնպես տրվում է մեզ վեկով։ Ես էս, որ կարդում եմ, ավելի շատ եմ ուրախանում, որովհետև մի բան պատկերացրեք, հեսա հաջորդ թերթը երևի հենց դրա մասին է լինելու, գնալով հետաքրքիր դառնում, գնալով ավելի ու ավելի արդեն պատկերացնում եմ այդ կաբինետը։ Նայեք, ուրեմն երբ որ բինարը աշխատում է, հա, դու պատկերացրեք, դա կարող է լինի, ասենք, ну ես դա մեծ մեծ բոնուսներ ա գալիս ժողովուրդ, ոչ թե $100, ոչ թե, որովհետև այստեղ թիմը աշխատում, դուք ինքդ ձեր վրա չեք աշխատում, հա, այստեղ թիմը աշխատում, ու յուրաքանչյուրը իրանցից ուզում է իր պակետը բարձրացնել։ Ես որ հիշում եմ, ոնց էի ուզում, որ 250-ից հասնեի 1000, 1000-ից հասնեի 2000, ու սենց հավաքում էի այդ վեկերը, հա, որ հիմի նայում եմ, ինչի համար ասում եմ այս ամեն ինչը, որ բինարային բոնուսը վեկով ա տրվում, ուրեմն որ գալիս էր բինարը, ես սենց պահում էի բան, ասում էի ոնց անեմ, որ շատացնեմ, որ պակետս ավելի մեծացնեմ, մինչև որ արդեն որ հասա, ամենադժվարը մինչև 5000-ը հասնելն էր, որտեվ ես չէի պատկերացնում, որ ես կարամ $250-ից, որտեվ ընդամենը երևի մի 2.5 շաբաթ էր անցել, ես մտածում էի, բա ոնց կարամ ես տենց ավելացնեմ, հա, այդ գումարը, մի գուցե ես, բա ես կարամ հասնեմ, որովհետեվ ես որ լսում էի top leader-ները, որ արդեն ամեն մեկը 2 հատ, 3 հատ $100,000-ից պակետներ ունեն, նո, աշխատել է, հա, փակվել է, նորից են բացել եւ այլ եւ այլ։ Ես ասում եմ, տեսնես կլինի մի օր, որ ես էլ կարանամ, նո, տենց պակետ ունենամ։ Շատերին մինչեւ հիմա աշխատում է, իմն էլ աշխատում, իմը $28,000-ից մնացել է 10 թե $11,000, ես ամեն օր եկամուտը ստեղից տեսնում եմ, հանում եմ։ Մի խոսքով, անցնենք առաջ, ահա, այ էսի լիցենզիայի պահնա, ես մի թեթև ընդեղ երևի բացատրեցի, բայց հիմի ավելի լավ բացատրեմ, որովհետև, նայեք, ուրեմն երկրորդ առաջի լիցենզիան դա տալիսա ձեզ ուղակի պասիվնի դախոտ, երկրորդ լիցենզիայից սկսումա ամենահետաքրքիր պահը, հա, երկրորդ լիցենզիան տալիս է մեզ
բացի որ մենք դինար ենք ստանում, մենք արդեն իրավունք ենք ձեռք բերում առաջի գծից մեր պարտներների դրած եկամ, ու ներդրումից 5%-ը ստանալու։ Երրորդ լիցենզիան թույլ է տալիս 5%-ը, մեկ էլ 3%-ը։ Արդեն իջանք երկրորդ գիծ, հասկացաք, չէ՞։ Չորրորդ լիցենզիան թույլ է տալիս 5%-ը, 3%-ը եւ 1%։ Նորից այդ գծային բոնուսները մեզ փոխանցվելու է վեկով, որը որ էլի կրկին անգամ շատ-շատ ուրախացնում է։ Հասկացանք, չէ՞, մեզ լիցենզիաները թույլ է տալի, որ մեր ձեռքերը, ոտքերը ավելի ներքև իջնեն։ Կազմակերպության կողմից ուրեմն պրոմո է հայտարարվում, մենք մեր ստարտը սկսվում է 26-ին, հա, ամսի 26-ին, դեռ ժամը հաստատ չենք իմանում, ամեն դեպքում մենք պրոմո է հայտարարվում առաջի շաբաթորվանից, ասենք 26-ը մենք քիչ առաջ նայեցինք, ոնց հասկացա, բան չորեքշաբթի է ու շաբաթորը արդեն, հա, պրոմո է հայտարարվում 1%, $1,000-ից վերև, ով ուզենա $1,000-ով ներմուծի, դա պրոմո է, $1,000-ից վերևը 1%-ով շաբաթ օրվանից։ Դա էլ դեպոզիտը բացվում է և վեկով, և ռայդոյով։ Դա ոնց որ մեր պրոֆիտ բոտի պրոմոն, նա երկու շաբթի օրերն է, դե Իսկանդերն ասեց շաբաթ օրը, դե սա ստույգ չի այնուամենայնիվ, բայց եւ ասեմ, որ ու տենց ասվել, թե հիմի շաբաթ կլինի, թե հիմի ուրիշ օր կընտրվի, դա էական չէ։ Ստեղ ժողովուրդ ունենք շատ հետաքրքիր թվեր, ես սրանցից երկուսը ձեզ, հա, ասեմ, մնացածը ընթացքում մենք կնայենք, կբացատրենք։ Ուրեմն նայեք, բինարնի բոնուսը, հա, մինչև $1,000, մինչև $1,000 ստանում են այն մարդիկ, ովոր ռանք չունեն, պարտնյոր են ուղակի։ Որպես պարտնյոր իրանք ստանում են $1,000, մինչև $1,000, կլնի դա 700 այսօր, կլնի վաղը 600, կլնի 500, էական չի, ինչքան աշխատեն, այնքան էլ կստանան, ցենց ասած, բայց ուրեմն ստանում ենք, եթե մենք ռանք չունենք, ստանում ենք մինչև $1,000, ես որ ռանք չունեի, 3 անգամ ստացել եմ $900-ով, հա, իսկ երբ որ արդեն ստացա ռանգը, JD-ը, հա, այն զնաչոկը, որ ունենք Ֆիանիտի քարով, նրանից չենք բաժանվում, մեզ արդեն թույլ է տալիս ստանալ $1,500, այսինքն այդ ընդհանուր երկու վետքան, որ ես ասում եմ, այստեղ ասենք թե $100,000, այստեղ էլ 45-46, մի հոգի էլ ես գրանցեցի, եղավ 48, հա, ասենք $2,000-ը, $1,000-ը, այդ տարբերությունը ստանում ենք 10%-ը, փոքր ոտքից, կարճ ոտքից ստանում ենք 10%-ը, եւ սենց գնում է, արդեն դուք հետո առանձին կնայենք, այս PDF-ները ես մեր չաթում կտեղադրեմ, հա, եւ արդեն տեղադրել ենք, ուշադիր կնայեք, թե ինչ ձևի բինարնի բոնուսներ են ստանում ու ոնց է լինում, ու հետագան արդեն դեպի ավելի վերև ինչ հետաքրքիր, հետաքրքիր բաներ է, հա, մեզ տալիս, որ ռանգը մեզ տալիս է պուտիշեստվա, որ մեկը տալիս է մեքենա, մի քանի ձևի մեքենաներ, հա, մի խոսքով շատ-շատ հետաքրքիր բաներ է կատարվում, մի քիչ վերևները ուզում եմ, որ մեզանից յուրաքանչյուրը, տես մենք չենք հասցրել շատ վերև բարձրանանք, որովհետև արդեն սենյակը շատ, այս կաբինետը շատ ծանրաբեռնված էր ու արդեն աշխատանքը չէր իր էական դառնում էլի, ու շատ-շատերը ուղղակի շատ ծանր տարան, այդ որ ասես բինարը փակվում է, ոչ մեկի չենք կարայել գրանցենք, իսկ ով որ կա, ստանում է ուղղակի իր եկամուտը, դաժե դասրոչնը, հա, ժամանակի շուտ ինքը մեզ փոխանցում է մեր փողերը, որի համար շատ շնորհակալ ենք իրան, ուրեմն էսպես, ես մի պրոստը չեմ ուզում, հիմի ասենք ասեմ,
կլինի, որ ես սուղակի գովաբանում եմ, ես ուզում եմ էական, ավելի ստույգը ճիշտ, ինչ-որ մեզ պետ կալինելու մի քանի օրից, հա, հետո նորից եմ ասում, PDF-ը կա, կարակ բացեք ու շատ դիր զննեք ամեն ռանգի դեպքում, ինչ ենք մենք մեզ ստալիս, մենք ստանում ենք, մեզ նվիրում են, մեզ գնահատում են, մենք դուրս ենք գալիս ուրիշ մակարդակի, ուրիշ հարթության վրա, ոչ մի բան, այս կամպանիայում ռանգը շատ մեծ տեղը բան ունի, հա, իրատեղը ունի, որովհետև յուրաքանչյուրը մեզանից, ով որ աշխատում ա ու կամպանիան ասենք տեսնում ա, չէ, մարդու աշխատանքը, ինչքան թիմ ա բերել, ինչքան մարդ են աշխատել, ինչքան տավարաբարոտ ա եղել, ինչքան վեկ ա գնվել, ինչքան վեկ ա էմիսիայից դուրս եկել, հա, ու փաստացի դա աշխատանք ա, մեծ աշխատանք ա, որը որ կամպանիան գնահատում ա, ու դրա համար ով մեզ հետ եկել էր Մոսկվա, հա, չեմ իմանում Գոհարը ստեղ, ա թե չէ, ինքը տեսավ, թե ինչ տեսակի նվերներ էին, դուք էլ, հա, իհարկե դուք էլ օնլայն եք տեսել, թե ինչ տեսակի նվերներ, ինչ ձևի ծախս էին տեսել, ինչ ձևի հետաքրքիր կազմակերպված էր, ու մենք ուղղակի մինչև այսօր ամեն րոպե հիշելուց այդ մեր Մոսկվայի մի քանի օրը ուղղակի նորից վերապրում եմ, ամբողջ մարմինս փշաքաղվում է, ոչինչ, ուտով մերը կլինի մեր քաղաքում, ինձ թվում է մենք ավելի սիրուն, ավելի լավ, ավելի շքեղ, ավելի հետաքրքիր, մենք ուրախ ազգ ենք, եղել ենք, կանք ու կլինենք, մենք պետքա, մեզ նորից պետքա ճանաչեն նույն մեր ազգը, ոնց որ մենք կանք։ Ասեցի, որ ամսի 26-ին ստարտը լինելու է 26-ին, ժամը հստակ տեղյակ չենք դեռ, դե ոնց որ անցանք բոլորը, հիմի եթե հարցեր կան, կարող եք հարցեր տակ, զրուցենք, գրեք, ես կպատասխանեմ մեծ հաճույքով, հա, ուղղակի որպես սենց նախնական խորհուրդ, հա, ձեզանից յուրաքանչյուրը պետք է հստակ իմանա, չաթը բացա, ժողովուրդ կարող է գրել, ձեզանից յուրաքանչյուրը պետք է հստակ իմանա, ասենք ինչին ա, ինչ ա ինքը ուզում, ինչքանով ա ուզում, ոնց ա ուզում, բայց էլի եմ ասում, ձեր դրած գումարը, ձեր ներդրած գումարները շատ շատ շուտ մի քանի օրում կարող ա հետ գա, մի քանի անգամ ավել, սա ասում եմ, որ դուք մի քիչ զգուն լինեք, դուք չեք, ուղղակի չեք պատկերացնում, ես չեմ ամովա ձեզանից եղել բինարում, ամեն դեպքում շատ-շատ հետաքրքիր է ու շատ մի քիչ հարցը չեմ հասկանում, բինանյումը և այս ծրագիր իրար հետ կապ ունեն, կարող ա ուզում եք գրեք բինարիում, չես նա, իսկական ճիշտն ասեմ անկեղ, ես ոչ մի կամպանիա եմ չեմ եղել, ես նույնիսկ չեմ իմացել ինչ այրանց ներկացնում բինարը, ես մտել եմ ու արագ-արագ հրավիրել եմ, տեղավորել եմ, ստացել եմ ռեֆերալնիները ժողովրդից, ստացել եմ բինարնի բոնուսը, ու ես չեմ պատկերացրել, թե ճիշտ եմ անում, թե սխալ եմ անում, հիմի եմ իհարկե զգում իմ արած սխալները, որը որ ես էլ պետքա չանեմ, ավելի ճիշտ, ավելի հետաքրքիր, ավելի սիրուն կառուցեմ, որպիսի շանս ասա տրվում է երկրորդ անգամ, ու ուզում եմ սրտանց ասեմ, որ ձեզանից յուրաքանչյուրին, հա, պարզ կբացատրենք, ցույց կտանք, կնկարենք, կգծագրենք, որպիսի ձեզանից յուրաքանչյուրը հասկանա, բարի երեկո Անի ջան, ոչինչ, ժամանակի ընթացքում չէի ասի, ես այդքան էլ գող չեմ, ամեն դեպքում շնորհակալ եմ Սիրանուշ ջան, ժամանակի ընթացքում էլի կվերականգնեմ իմ խոսակցականը, պարզապես մտքերը շարադրում ա ուրիշ լեզվով, ես խոսում եմ ուրիշ լեզվով, դժվար ա, շատ դժվար ա, բարի երեկո էլ չկա, ժողովուրդ հարցեր ունեք, գրեք, որ իմանանք, ումը ինչ ա հետաքրքիր, ով ինչ ա ուզում իմանա,
մենք երևի երեք շատ երկար մանրամասը խոսացինք, հա, արդեն բոլորին պարզ է։ Հիմնականում հասկացաք, ինչ է ես ուզում մատուցեի, ինչ է ուզում բացատրեի։ Պարզ էր, հա, գոնե մեկից հինգը դրեք, տեսնամ, հասկանալի էր, հասկացաք, կիսատ պրատեղեր կան, չկան, ամեն բան պարզ է, մնում ամտնենք ու տեղում գործնականում շատ ճիշտ ես մտածում, Անի ջան, շատ ճիշտ ես մտածում, հենց մտակ կաբինետ այդ պահից սկսում է, սենց մի հատ բան ասեմ, ուրեմն պրոֆիտ բոտը, ահա, դե լավ է, ուրախ եմ, պրոֆիտ բոտը մենք սպասում ենք մի շաբաթ, մինչև երկու շաբթին գալիս է, այն կիրակի սենց երեկո ան ժամերից արդեն սկսում ենք, չէ, մենք մեր, ահա, հեսագիշերը, մարդկան հենց 12-ը խփում է ու միանգամից դեպոզիտ անում, նկատել եմ, մարդկա, չէ, լիցենզիան լինելու է ռայդոյով, Արմոն ջան, սա լինելու է ձեր ամեն օր, այդ երուզերը, այդ լավ գարմոնները, հա, սերատանին, որ մեկնա, միանգամից անընդհատ օրվա ընթացքում մի քանի անգամ սենց զաշկալի վետել է, հելնում իջնում է, հելնում իջնում է, շատ լավ կաբինետ է, շատ, ու մի հատ չեք պատկերացնում, երբ որ Իսկանդր Շամիլիչը ասեց, որ բինարը բացվելու է, ինչ էր կատարվում, մտածում էին էլ չի բացի, որտեվ ինք ասեց մի ամսով, երկու ամսով փակեմ, հետո կբացենք, պարզապես մի քիչ երկար տևեց, հա, իրանք ինքը մի հատ տեսակ ամարդու, որը մինչև իդյալական չանի, չի ինք իրա ձերքով փորձի, տեսնա նոր բանանի, որովհետև սա լուրջ փողերի հետ է կապված, հա, մի բան բաց թողեցի կներեք, քանի հիշեցի ասեմ, լուրջ փող ասեցի, հիշեցի, իհարկե օրվա մեջ մի քանի անգամ, պարոն Արմոնդ, ամեն օր կարակ դեպոզիտ դնեք, ոչ թե ամեն օր, այլ օրվա մեջ կարող է լինի, մեկ էլ քո հրավիրվածները մի քանի հատ լավ դեպոզիտ արեցին, դու մտնում ես կաբինետը, տնտեղահագին փողա, գիշերը 12-ը անցավ, մի հատ էլ բինարնի բոնուսն եկավ մինչև $1000, չես անի կանես, ես ասում եմ, ես մտածում եմ, ո՞նց ես պետք է այդքան անեմ, ո՞նց կհասնեմ, բայց այնքան արագ ստացվեց, դժվար է, այն սկիզբն էր մի քիչ, հա, մինչև որ 1000-ն անցնում ես, 1000-ը, 2000-ը, ուֆս, ոնդեղ արդեն էլ կանգ առնել չկա, եթե լիցենզիայով մտնենք, բայց գրանցում չկարողանանք անել, միայն տոկոս կաշխատի, չէ, եթե լիցենզիայով, տես, ես ասեցի, չէ, լիցենզիայով կարող եք նաև առաջի գիծ, երկրորդ գիծ ստանաք, նայած որ լիցենզիան է, իսկ առանց լիցենզիա կարակ մենակ պասիվնի դախոտը ստանաք ձեր 0.8%-ը։ Ես շատ ուրախ եմ, Անի ջան, որ քեզ ու ձեր թիմին իհարկե ողջունում եմ, բրավո երեխեք ջան, մալացի, որ դուք սենց, հա, շուտ ընկալեցիք պրոֆիտ բոտը, հա, ձեր աշխատանքով դուք ձեզ ոնց որ մի հատ ուրիշ աշխարհ բացեցիք ու տեսնում եմ ինչքան եք հիացած, ես առաջի անգամ, որ նայում էի դուք այդ մի հատիա չէի կայի համար, հա, Ֆիբանաչի, ու տենց ուրախանում եք, ասում էի, ես երեխեք ես Ֆիբանաչի համար են ուրախանում, բա որ իսկական ես պրոյեկտի փողերը տեսնեն, ես շատ ուրախ եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը ստեղ է, ու արդեն առաջ խաղացումներ կա, ու ինչքան ռուսն ասում դալշը բոլշը չէ, ինչքան ավելի հետո, այնքան ավելի շատ, հա, ձեր փող ավելի շատ կլինի, դուք ձեր եկամուտը կտեսնեք, Մայրամ ջան, եթե չեք ուզում բինար ստանալ, առաջի գծից ստանալ, երկրորդ գծից, կարող եք լիցենզիա չառնել, իսկ եթե ուզում եք ամեն ինչին հասցնեք, ուղղակի լիցենզիան առնում եք, ուվ պիրոտ, պարտադիր է դեպոզիտը ստեղծել ու գոնե մինիմալնի լիցենզիան առնել, ընդեղից արդեն պարզ կլինի դալշեն,
մինիմալ լինել 50 դոլարն է, 50 դոլարն էլ եթե ռայով ենք առնում, նու ինձ թվում է ոնց որ ռան բոլոր կաբինետներում է, հա, այդքանով էլ այնտեղ կլինի, պարզապես ձեր վրա հիմի այդ լիցենզիան ընդհանրապես բաբշե պատկերացեք, այսօր բիրժայում 5 դոլար է, 5 դոլարով ռա առնեք ու ձեր դուք ձեզ հաշվելու են 15 դոլար այդ ամեն ինչը, այսինքն 3 հատ 3 ու կես ռայով դուք բրծնում եք, մի հատ ռայի գին եք տալի կաբինետի գնով։ Անպայման է, առաջինը պետքա ֆիքսենք, առաջինը ֆիքսենք, տեսնենք մենք որտեղ ենք, ինչ ենք, ոնց է մեր մեզ տպանը, հա, գեոլակացան, ունդեղից արդեն կերևա։ Իհարկե մենք ստեղ եկել ենք ժողովուրդ, սա բիզնես է, սա ոչ թե մենք եկել ենք ինչ որ, դուք նկատել եք տարբերությունը, հա, որ մենք ոչ թե եկել ենք ինչ-որ մեկի ցանցում աշխատելու, մենք եկել ենք, մենք ինքներս մեզ բիզնես ենք սարքել ու աշխատում ենք մենք մեզ մեր համար։ Իսկանդերին ինչա պետքա, որ իրա այդ կրիպտոարժույթը ունենա սպրոս, ճանաչեն, որովհետև իրա պլաններ ուրիշ է։ Մեզ պետքա իրա տված կրիպտոարժույթով մեզ բիզնես սարքենք, մեզ ապագա ստեղծենք։ Ու էսի ոչ թե ես ինչ-որ մոտիվացիա եմ անում, էսի սենց է, ձեզան յուրաքանչյուրը երևի արդեն համոզված է, որ մենք ասենք, ով որ մի քիչ ավելի առաջ է ստեղ, հա, շուտ է մտել, կարում է իրան մի քիչ ավելի շատ բան թույլ տա, հա, որովհետև արդեն ունի ստեղծած, հա, որտեղ բոլոր կաբինետներում ունենք գումարներ, ունենք աշխատող, ստեղծող ավանդներ, որը որ մեզ ամեն օր մի քիչ ստեղ, մի քիչ ստեղ, մի քիչ ստեղ, մի քիչ ստեղ, հիմի դուք, ես ինչի համար եմ ասում ձեզ, որ անպայման պետք է մտնենք, որ էկուց միսոր դուք իմ նման սենց մի հատ անցնում եմ բոլոր կաբինետներով ու արդեն հաշվում եմ այսօրվա եկամուտը ինչքան է, հա, ոչ թե մի կաբինետով, այլ արդեն մի քան է, ու սա պրոստը դառնում է կապիտալիզացիա, մենք ստեղ աշխատեցինք, դրեցինք ընդեղ, ընդեղ աշխատեցինք, դրեցինք ընդեղ ու սենց տարածում ենք ու պատկերացրեք, ես երբեր մի ամիս առաջ էր մետրանոմի բանը գցել է, չա, ասեցին սա ինչ է, դա ֆիզիկայի օրենքն է, որ մետրանոմը եթե իրարից հեռու դրված է, իրանք տարբեր հաճախականությամբ են աշխատում, հա, մոտիկացնելու դեպքում լնեն 5 հատ, լնի 2 հատ, լնի 10 հատ, լնի 1000 հատ, իրանք սկսում են աշխատել մի առժամանակ, սինխրոնիզիրովնը, սինխրոնիզացիա բառը, որը որ ու հետի դուրս է գալի մերը, հիմի մեզ մարդը կաբինետ է տվել, մենք աշխատացնում ենք, ինքը տվել է, մենք մեզ բիզնես ենք ստեղծել, հաշվեք խանութ եք բացել, հաշվեք արտադրություն եք բացել, հաշվեք ասենք ոնց բացատրեմ, մի խոսքով խանութ ենք բացել, չէ, մեզ պետք է, չէ, ամեն օր ապրանք գնել, դնել, վաճառել նորից ու այս նույն վիճակն է։ Այո, Անի ջան, բոլորիս հաջողություն, հաջողությունը մի քիչ, հաջողությունը արդեն ստեղ է, որ մենք ստեղ ենք, մեզ ուղակի մի քիչ սենց սառը դատենք, նստենք, նկարենք, գծենք, հա, ձեզան յուրաքանչյուրը պետք է իմանա իրա էկող պարտներներին ու իրանց, էսի իհարկե ամենամոտիկներն են, որովհետև կարևորը երկուսն են վերևի, նրանց հետո արդեն ամեն ինչը կարելի է վերակարգավորել, վերանորոգել, նորից դնել, կարևորը այդ երկուսն են, դուք և ձեր երկու ոտքը։ Հա, Արմոնդը հարցեր տվել, կներես, գնաց վերև երևի լիցենզիայի, ուրեր, մի ռոպե, կներեք։ Ուր գնաց պարոն Արմոնդի հարցը։ Լիցենզիայի համար 3.5 ռայ է պետք։ Դե իմ կարծիքով, հա, եթե բոլոր կաբինետներում լիցենզիան, օյ, ռայդոյի գինը 15 է, ուրեմն այնտեղ էլ տենց կլինի։ Ու դուրս է գալի, որ բիրժայում այսօր 5 դոլար է, այնտեղ 15 է, 3 հատ ու կեսը ձեզ 50 դոլար ռայդոնա, հա, 50 դոլար լիցենզիան է։ Նու, սա ես հաստատ չեմ ասում, բայց դե ոնց որ, ոնց ասեմ, նու, ստանդարտն է, էլի երևի, որ բոլոր կաբինետներում այդ գինն է, ստեղ չի կարա ուրիշ գին լինի, դրա համար ինձ թվում է, որ ընդեղ էլ այդ նույն գինը կլինի։
Ռադիո չափով, հա, Անի ջան, ճիշտ ես ասում, ասենք եթե 250 դոլար ներդնեմ, պասիվ աշխատեմ 220 օր, հետո դա ինչքան կլինի։ Ահա, հիմի լսելը չկա, ուրեմն դու չես հասկացել։ Դու պարզապես, եթե քո դախոդը գալիս է, չէ, դու թողելու ես էդ տենց մնա, ձեր չես տալու, դու իրավունք ունես ավելացնելու, չէ։ Ու դու ավելացնելու ես, ու դու անդադ քո X-ը 3 սարքելու ես, X 4, 5 եւ այլ եւ այլ։ Դու քո գումարը ես մտել եմ 250-ից, մի ամիս հետո իմ արդեն 5000 էր։ Երկու շաբաթ էլ ձգեցի, դարձավ 7000։ Ու սենց։ Բայց եւ մեկտեղ միասին դրա հետ մեկտեղ ես արդեն 1000 դոլարանոց կաբինետ տղայս մեկին էի բացել, 1000 դոլարանոց մյուսին էի բացել, ես ուզում եմ իրանց ուղակի սուրպրիզ անեի։ Էլիչկա, պատկերացրա, քո դախոդը ամեն օր գալիս է, հա, ու դու հավաքում ես, նորից ներդնում ես այդ գումարի վրա, ոչ թե առանձին ա գնում, դառնում ա այդ նույն բանի, նույն այդ սումային ա, այդ ներդրմանն ա ավելանում, հա, քո գումարին ա ավելանում, 250-ը դրել ես, մի 10 օր 08 ստացար, նորից, այնքան որ 30% էլ նի հիշեք, 30%-ից պակաս չի լինելու, 30%-ը նորից դնում եք այդ գումարի վրա, դառնում ա, ասենք, 80 դոլար, չէ, ավելանում 250 եղավ, 320, հիմի 320-ից հակես գալի, իսկ երբ որ արդեն, ասենք մենք հիմի գտնվում ենք ստանդարտ պակետում, ու մեր գումարը 100 դոլարից դարձել է 5000 դոլար, 5000 մեկից մի անգամից ինքը ավտոմատ միանում է պրեմիումը, դա արդեն ձեր ձեռքով, չէ, ինքը իրան ավտոմատ միանալու է, ինքը սկսելու աշխատել ավելի բարձր տոկոսով։ Իմբեր ջան, հա, քանի կապի եմ հարցնում ես, ապեր, ուրեմն ես քեզ գցեցի վիդեոն, նայի, գցել եմ, հա, դի ստեղ չեմ ուզում ասեմ, լավ, հետո դուրս կգամ, կասենք, որովհետև հիմի բան ա գնում, հա, ձայնագրվում ա դրա համար, դուրս կգամ, ես քեզ կուղարկեմ ձայնայինով։ Հենց էտա, այստեղ իսկականից բարդ տոկոսադրույթն աշխատում։ Եթե պրոֆիտ գոտում այդ բարդ տոկոսադրույթը լնում է տարբեր դեպոզիտների տեսքով, հա, մի օրվա մեջ կարանք մի 10 հատ ու իրանք տարբեր են լրի ու բոլոր աշխատում են, բայց իրանք իրարից անկախ են, իսկ սա գումարը գումարի վրա գալիս, գումարը գումարի վրա գալի, հասկացաք, դրա համար ոնց որ են ձնագնդին, որ ավելի ու ավելի մեծանում է, հա, որ նո պատկերացնում եք, չէ, սքան ձնագնդին դառնում է հետո ձմեր պապի։ Նույն ձևի սա է ավելանում, որովհետև գումարը գումարի վրա է ավելանում։ Հարցեր չկան այլ ժողովուրդ։ Դե եթե հարցեր չկան, ուրեմն ես դեզան յուրաքանչյուրին խնդրում եմ մոտավորապես հիմի ես նորից այս PDF ֆայլը կտեղադրեմ մեր զրուցարան, ձերանց յուրաքանչյուրը բացի, նայի, մի հատ ուշադիր ու սկսի գծագրելը, հետո արդեն մենք միասին կգծագրենք, կբացատրեմ մի խոսքով։ Չկան, չէ, էլ հարցեր, ոնց հասկացա։ Դե եթե հարցեր չկան, ուրեմն եկեք իրար բաց թողենք, հա, գնանք աշխատելու, մի գուցե եւ զրուցարանում հիմի շարունակենք, եթե հոգնած չեք, ամեն դեպքում դե ամեն դեպքում եկեք իրար հրաժեշտանք, հա, անցնենք երևի մեր ի՞նչ է 20, պարոն Արմոնդ։ Հա, դու մեծ լիցենզիան ես ասում, հա, որից որ ես եմ վերցնում, հա, 20 հատ, 20
ստանհատ ռադիոա պետք մեծ լիցենզիային, մեծը որն է, երկրորդին էլի, հելը որ երկրորդին, ընդեղ 30,000 դոլարանոց լիցենզիա էլ կա։ Հա, սկսեցի չավարտեցի, ստեղը մի հատ պահ էի բաց թողել կներեք, ուրեմն առաջի շաբաթը, ու չէ, հիմի հելը որ էս ամիսը, ամեն շաբաթ 1,000,000 դոլարա լիմիտը լինելու, ոնց որ վեկ ավտոյում էր, եթե հիշում էիք, հա, մի պահ, ոչ մեկ չէր հաջո, բան, ու սպասում էին հերթի մեջ, որ լիմիտը բացվեր, մարդիկ դեպոզիտ դնեին, ստեղ էլ ատենց լինելու, պայտմու, էտի շատ կարևոր պահ էր, ներող կրնեք, որ բաց եմ թողել, հիմի ես չատում նորից ես սա կբան կանեմ, հա, կասեմ, ամեն շաբաթ 1,000,000 դոլարի թույլատրություն ունենք, նո, դեպոզիտ դնելու, մյուս ամսվանից կլնի 2,000,000 դոլար, հետո կլնի 3,000,000 դոլար, նո, դրա ժամանակները չեմ իմանում, ամեն դեպքում ասեմ, որ առաջի ամիսը լինելու ամեն շաբաթ 1,000,000 դոլար, հենց 1,000,000 դոլարը լրացավ փակվելու, սպասելու ենք մինչև մյուս շաբաթ, ու սենց։ Հա, հաջողություն բոլորին, շատ շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ, որ եկաք, ներկա գտնվեցիք, լավ հետաքրքիր հարցեր տվեցիք, մալացի, բրավո։ Դե, մինչ նոր հանդիպում ժողովուրդ, մնաք բարով, ավարտում եմ, անջատեմ, մնաք բարով, բոլորին ցտեսություն։